Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ։ Քիչ առաջ դուրս եկա ձերբակալվածների պահման վայրից Երևան քաղաքի։ Ինչպես 2 օր առաջ 5 իրավապաշտպանների նախաձեռնությունը հայտարարել էր, մենք որոշել ենք ստանձնել տարիքով տատիկների, ձերբակալված տատիկների պաշտպանությունը։ Նրանցից մեկի պաշտպանությունը արդեն ստանձնել է Արսեն Բաբայանը, մյուսինը հենց նոր ես ներգրավեցի Կիմա տատիկի պաշտպանությունը, 75 տարեկան, 48 ժամ է ձերբակալված, դարի հանցագործն է, ժողովուրդ ջան, դարի հանցագործն է, հիմա կխոսեմ դրա մասին։ 48 ժամ է ձերբակալված է Կիմա տատիկը, գտնվում է ԶՊՎ-ում, շատ ծանր, այսպես զրույց ունեցա նոր Կիմա տատիկի հետ։ Դե ասենք աչքերից արցունքները գնում են, ասում են՝ «Բալա ջան, ինձ ինչի համար են ստեղ բերել, ինչ պատասխանեմ»։ Չէ, օրինակ, ես ինչ պատասխանեմ, ինչի համար են իրան այդտեղ բերել։ Ընտրությունների օրը շատ վատ ձևով օպերները հակակոռուպցիոնի, այն որ տենց փոխանակ զբաղվեն այս արագ եւ անհասկանալի հարստացող ԿՊ-ականներով, որ գալադրանեցի պես եկան իշխանության, հիմա ամեն մեկը չգիտեմ ինչեր ունեն։ Փոխանակ իրանց բուն գործով զբաղվեն, 75-ամյա 40,000 դրամով ապրող Կիմա տատիկների հետևից են ընկել։ Ու 90-ամյա քեռու աղջկա իրա, որին բաց են թողել, հələ այդքան բարոյականությունը դեռ այդքան հերիքում է։ Ուրեմն վերջի ձևով սպառնացել են, փակելու ենք քեզ, բանտերում փդելու ես։ Քաղաքական հարցեր են տվել, ինչ գործ ունես էս ինչի հետ, ինչ գործ ունես այն ինչի հետ։ Ոչ թե հարցեր, այլ այսպես ասած, գլխին նոտացիաներ են կարդացել։ Ու գիտեք ինչն է հարցը։ Հիշում եք մենք որ գնացինք ներգրավենք, որ չթողեցին մենք ներգրավենք։ Ես չգիտեմ, սա չեմ կարծում, որ քննչականն ա եղել, կարծում եմ հենց ոստիկանությունն ա եղել, որտեվ այնտեղ ա եղել, ստեղ չի եղել։ Կամերայի տակ դրել են, հարցաքննել են առանց փաստաբանի։ Երկար հարցաքննել են, այս կինն էլ ինչ կա, այն էլ պատմել ա։ Եվ այդ ձայնագրությունները չեն հայտնվել Civic.am-ի էջում։ Ինչ ա դա նշանակում։ Դե բան չկար։ Հանցագործության նշույլ չկար։ Ես դիմում եմ, հատուկ հարցրեցի, հարգելի իմ գյումրեցիներին, որտեվ ես գիտեմ, որ դուք ի տարբերություն, լավ, ի տարբերությունը չասեմ, թասիբով ժողովուրդ եք։ Մի բան կարամ ասեմ, այդ ինձ շատ կարևոր էր, որ գյումրեցիներ չեն եղել, ակցենտով չեն, տեղացի չներ չեն եղել այդ վատ իրանց պահողները։ Կյանքում գյումրեցին իրան թույլ չէր տար սենց վարվեր 75-ամյա միայնակ ապրող տատիկի հետ, կյանքում։ Բայց ինչ որ մարդիկ եղել են, որոնք իրանց դա թույլ են տվել։ Ես գիտեք, որ տենց մեծ-մեծ բաներ չեմ խոսում, չեմ ասում, էս ենք անելու, այն ենք անելու, չեմ ասում։ Չեմ ասում, բայց ես մոտս շատ սիրուն ամեն ինչ գրանցում եմ։ Այդ ձեզ ես խոստանում եմ, որ այս ամեն ինչը վերջանա, ես անպայման ամեն ինչ անելու եմ, որ պարզեմ, ովքեր են եղել Կիմա տատիկի հետ չակերտավոր զրույց ունեցողները, կամերանն էլ դրա ձայնագրողները, որ ինչ-որ մի բառ պոկեին, միանգամից այդ օրը պատմություն սարքեն։ Տեսեք, էս են անում, տեսեք, էն են անում, խախտելով բոլոր հնարավոր օրենքները, քաղաքական գործունեություն իրականացնելով, քաղաքական։ Ну, ասեցի ոստիկանությունում, ոչ թե ոստիկանությունում, այլ այնտեղ, չգիտեմ, հավանաբար այդ հակակոռուպցիոնի օպերներն են եղել, չգիտեմ, չեմ կարող ասել, որոնք նորից ասեմ, փոխանակ զբաղվեն իրենց այն բուն գործով, տեսեք ինչերով են զբաղվում։ Ես այնտեղ ճանաչ աշխատող, այդ թվում նաև օպերատիվ բլոկում, շատ արժանապատիվ մարդիկ գիտեմ, Չեմ էլ զանգելու, չեմ էլ փորձելու հետաքրքրվեմ, ով ա եղել, ինչ ա եղել, որտեվ վախենում եմ, որ պարզվի իմ ծանոթ մարդիկ են եղել։ Ուղղակի վախենում եմ։ Ուղղակի շշմում եմ, ոնց կարելի է այդպես քաղաքական պատվեր կատարել այս աստիճան անբարոյական ձևով։ 48 ժամը լրացել է ձերբակալման։ Մենք անհամբերությամբ սպասում ենք, թե ինչ որոշում են կայացնելու։ Արդյոք իրանց սպառնալիքը իրականացնելու են եւ ուղարկելու են բանտ, որ փդիտի Կիմա տատիկը բանտում, բայց ես այն կարամ ասեմ, որ նման դեպքում ես հազվադեպ եմ այդպիսի կոչով հանդես գալու, խնդրելու եմ, որ այն դատարանը, որտեղ որ դա քննվելու է, իսկ դա հակակոռուպցիոն դատարանը կարող է լինի, ուղղակի այնտեղ այն բոլոր մարդիկ, ովքեր որ տարիքով մարդկանց նկատմամբ հարգանք ունեն, ուղղակի, չգիտեմ, լավ, այս պահին բան չեմ ասում։ Ասեմ, ոնց կարելի է այս աստիճան բարոյականության, բարքերի անկում, ինչի համար է ախր։ Ասենք ինչի համար, հատկապես Երևանից մարդիկ են ուղարկել գնան այնտեղ իրանց քաղաքական գործերով զբաղվեն։ Իրավապահների պագոններով։ Լավ, ձեզ ասենք թե պատվեր են տվել, ասել են այս մարդկանց բռնեք։ Լավ, ինչի եք այդպես վատ ձևով ձեզ պահում։ Հա, չեն հարվածել, փառք Աստծո, 75-ամյա տատին չեն ծեծել։ Բայց հոգեբանական լուրջ ճնշումների են ենթարկել։ 90-ամյա տատին էլ բաց են թողել։ Այ որ մխիթարվենք դրանով։ Այսքանը, սա էի ուզում ձեր հետ կիսվել, շատ նեղված եմ։ Ես չէի սպաս, չէի կարծում, որ այսպիսի բան։ Իմ աչքով մինչև չտեսնեի, չէի հավատա, չէի ուզում հավատալ, որ այդպես բան կա։ Որ ասում էին, որ 70 անց, 80 անց, հա, ասում են, լավ, դե տես բան ոնց կարող է լինի։ Հենա իմ աչքով տեսա 50 թվի ծնունդ։ Կիմա տատը։ Գյումրիում հաստատ ճանաչում եմ։ Միայնակ ապրող, մի կերպ ծերը ծերին հասցնող Կիմա տատը։ Կամերայի տակ հարցաքննել են, դե ասա, ով ա քեզ փող տվել, դե ասա, ով ա քեզ էս արել, ով ա քեզ էն արել, ով, այ մարդ, էս մարդը որ ասում է, չկա տես բան, ինչ եք ուզում ինձնից։ Իրանց արշինով են երևի չափում։ Այսքանը իմ համոզմունքի հիմքը, որ այստեղ ոչ մի կրիմինալ չկա, մեկ մի բան է։ Հիմա տատը ինձ ուղիղ ասեց, ասեց կամերայով դրել, հարցաքննել են երկար, ամեն ինչ պատմել եմ, ինչ ճիշտն է, այդ էլ պատմել եմ։ Մենակ առանց փաստաբանի։ Սկսեք նրանից, որ դա օրենքի խախտում է, որտեղ փաստաբանները գնացել հասել էին։ Բայց եթե այդտեղ մի տարր գտնեին, մի բառ գտնեին, որոնք որ իրանց պետք է, իրանց քաղաքական հակառակորդների, ընդդիմադիրների դեմ, հաստատ դա օգտագործելու էին, ասելու են, տեսեք, Մարտուն Գրիգորյանը սենց, կոնկրետ այս դեպքում, կամ, չգիտեմ, ընդդիմադիրները տեսեք ինչեր են անում։ Հաստատ, այն որ մի տոկոս չկասկածեք։ Լավ գիտեք, չէ՞, այդ տեսագրությունները 10 րոպե հետո որտեղ են հայտնվում։ Դա է ինձ թույլ տալի, որ ես համոզմունք ունենամ, որ այստեղ որևէ կրիմինալ չկա։ Այսքանը, հարգելի քաղաքացիներ, անկեղծ ասած շատ կուզենայի, որ այն հանրային դաշտում եղած աժոտաժը մի փոքր նաև մարդկանց ուշադրությունը այսպիսի հարցերին կենտրոնանա, որտեվ ինչ ուզում եք արեք, այս հարցերը ավելի կարևոր են։ Այն հարցերը, որ մեր հասարակության մեջ ընդդիմադիր հայացք ունեցող տատիկների նկատմամբ արդեն անցել են այսպիսի խայտառակ ռեպրեսիաների, սա շատ ավելի կարևոր հարց է, անկեղծ ասած ես համարում, քան մնացած ամեն ինչ։ Որովհետև եթե մենք հաշտ լինենք այս երևույթների հետ, շատ կներեք, որևէ մեկին չպետք է հետաքրքրի ով է իրանց ղեկավարը, ով իրանց ղեկավարը չի։ Իմ համար կարևորն է նա, որ այս կարմիր գծերը մենք գոնե ցույց տանք, որ մենք պահպանում ենք։ Այս կարմիր գծերը կարմիր գծեր են։ Նորից ասեմ, հատուկ գյումրեցիների համար։ Չեն եղել այդ մարդիկ գյումրեցի, որ իրանց այդպես են պահել։ Դա հատուկ էր ընդգծում Կիմա տատը, ասելով դե մեր Գյումրիում մեր Լենդգանում թասիբա կա հələ, լենդգնցիներ չէ։ Այսքանը, շնորհակալություն, հաջողություն։